տասնամյա ճանապարհ, մեծ ձեռքբերումներ, մասնագիտական նվաճումներով և հաղթանակներով։ M-Dance Studio-ն նշում է գլենդելու իր հիմնադրման տասնամյակը։ Նոր ու շքեղ պարային ծրագրով հանդիսատեսին կներկայանան ստուդիայի բոլոր սերունդները։ Եվ իհարկե, առաջին անգամ միասին պարային կատարումով կներկայանան ստուդիայի հիմնադիրներ Գրիգորի և Լիլիա Սետրակյանները։ Հատուկ բեմադրություններ, պարային համարներ, բացառիկ հյուրեր, իրենց երաժշտական շնորհավորանքներով բեմահարթակում կլինեն Սարգիս Վանուկյանը, Միստր Իքսը, գիտարահարժ Կարո Սարաֆյանը։ Դեկտեմբերի 15-ին հանդիսատեսին սպասվում է աննախադեպ համերգային ծրագիր։